Որես քեզ խափեմ, չէ՞։ Դե պրինցիպի հա էլի։ Եթե հա, է դեպքում քեզ ինչի՞ս նման ձևով պահում։ Ինչի՞ չես հավատում իմ ասացներին, հա։ Չեմ հավատում, որովհետև այդպես բան չի եղել, ես չեմ հիշում։ Բնականաբար, դու չես էլ հիշի, որովհետև այդ ժամանակ դու դեղերի ազդեցության տակ էիր։ Կիսաքնած։ Ոնց, ուզում ես ասես, որ այդ ժամանակ ես քնած եմ եղել։ Նույնը դու քո ասացներին գոնե հավատում ես։ Բայց դու ինչ դաժան ու անսիրտ մարդ ես, Երչանիկ։ Լավ, նանա, լսի ինչ եմ առաջարկում։ Արի գնանք անալիզները բանատանք, թող իրանք ասեն երեխուհերը ես եմ, թե ես չեմ։ Ես քեզ արդեն բացատրել եմ, որ երեխայի հայրությունը ճանաչում են միայն երեխայի ծնունդից հետո։ Ահա, դե որի սպասեք, մինչև երեխան կծնվի, ինչ ենք ամեն օր իրար հետ կռվում։ Իա, իսկ ով պիտի հոգ տանի իմ մասին։ Ես հղիկին եմ, ու ինձ յուրահատուկ հոգատարություն ա պետք։ Ու ո՞ն այդ յուրահատուկ հոգատարությունը։ Երբ ժամանակը կգա, ես քեզ ամեն ինչ կասեմ։ Իսկ հիմա ինձ մի հարց ա հետաքրքրում։ Երջանիկ, երբ իմանաս, որ դու ես իսկապես երեխայի հայրը, ինչ ես անելու այդ դեպքում։ Այսինքն ինչ եմ անելու։ Հա, այսինքն դրանից հետո ինչ ես անելու։ Եսին։ Հենց դրա համար եմ ասում։ Դու շատ անելուրջ մարդ ես։ Նանա, երբ որ այդ հարցը պարզվեց, այն ժամանակ է կխոսանք այդ մասին։ Դու եթե վերջացրեցիր, ես գնամ, տունը հյուրեր ունեմ։ Ոչ, դու ոչ մի տեղ էլ չես գնամ, մինչև մեր բոլոր հարցերը չպարզենք։ Նանա, ինչ հարցեր, այդ ցավը տանեմ, դու էլի նույն երկն ես երկում։ Ախր պայմանավորվեցինք, չէ՞, երեխեն կծնվի, հետո կխոսանք այդ ամեն հարցերի մասին։ Իսկ մինչև երեխայի ծնունդը ես ո՞նց պիտի ապրեմ։ Ո՞վ պիտի հոգ տանի այն մեծ ծախսերը, որ ես պիտի անեմ, հա։ Լավ, քեզ ինչքան փողապետ, որ դու ինձ որոշ ժամանակ հանգիստ թողնես։ Այդ ինձ պետք չի, այդ երեխային ա պետք։ Իսկ սկզբի համար մոտավորապես $5,000 բավական ա։ Լավ, ես կճարեմ այդ փողը, վաղը կբերեմ կտամ քեզ, իսկ մինչ այդ մի որոշ ժամանակով ինձ հանգիստ թող, հա, թող հանգիստ ապրեմ։ Ես հասկանում եմ, որ կարող եմ մի քիչ տարօրինակ թվա, որ ես ժամադրություն եմ նշանակել լիմուզինի մեջ։ Ուղղակի ես ուզում եմ, որ մի քիչ օրիգինալ լինի։ Ես սիրում եմ օրիգինալ, ոչ ստանդարտ բաներ։ Ես էլ եմ սիրում, բեկ։ Ու հուսով եմ, երբ մենք ամուսնանանք, դու կշարունակես ինձ նման գեղեցիկ անակնկալներ մատուցել։ Հավատա, որ ամուսնությունը ինչ չի փոխի։ Մենք երկուսս էլ գիտենք, որ մեր ամուսնությունը սիրուց չի ծնվել։ Մենք ամուսնանում ենք մեր ընտանիքները ուժեղացնելու եւ միացնելու։ Ու ես վստահ եմ, որ դա չի խանգարի մեզ երջանիկ լինել։ Դրանում կարող ես չկասկածել։ Բաղվանից երբ ենք ամուսնանանք, քո կյանքը լիովին կփոխվի։ Ուրեմն խմենք փոփոխությունների կենաց։ Ի, արա պոնտ, սրանք ոնց որ մեր վրա են խժում, արա։ Խի որ։ Իզնիս մի հարցրա, սրանցից հարցրա, սրանք վաբշե դուրս չեն գալի։ Ախպեր, որ ճիշտ ասեմ, իմ դուրն է չեն գալիս։ Նայ, ոնց որ հիմա էլ են խժում, արա։ Ախպեր, լարի մոտիկանանք, տենանք էտ ինչ կա տենց զվարճանալու։ Լքել։ Դանել է տղա։ Հա, եղելա։ Ես կանգնած ենք, անընդհատ մեր վրա եք նայում ու ծիծաղում եք, ախպեր։ Ախպեր, դες խնդալու ռոժեր ունենք, հա։ Տոշնի ես ասում, դուք ոչ թե թիկնապահ պետք է աշխատեք, այ խոսքի կանաչի ծախող։ Արապոնտ, մեր ինքնասիրությունն ա վիրավորել, արա։ Մենք առաջը ստեղ դախած պիտի ստանանք, արա։ Ապեր, այսօր ստարյան գետեր են ոսելու, այդ հաստատ մեր արունը չի լինելու։
Երիկա ոգևորվեք այդ տղա, գնացեք ձեր տեղը հանգիստ կայնեք։ Մենք կանգնող չենք, մենք կանգնեցնող ենք ու վաբշեն ես չարիտավորվեք, որ բեկն ու իզորդան պսակվում են, մենք ենք բեկի մարդիկ ու ստեղ մենք պտի ասենք որը որից հետո արա։ Չիկ, ես շատ գոհ եմ, որ մենք մի անգամից կես խոսքից հասկանում ենք իրար, իզորդա ջան։ Ինձ գնալ ես այս ուղղից։ Ափսոս պապան չի կարողանում խոսա։ Նենց կուզեի հետը մի քիչ զրուցել, Բեկ ջան։ Ես կարամ թարգմանիչ բերեմ, ինքը հասկանում է պապայի բառերը։ Չէ, չէ, կարիք չկա։ Չեմ ուզում պապային անհանգստություն պատճառեմ, իզուր թող չլարվի։